Լուրերն են եթերում, բարի երեկո։ Մարտուն ու ավականին մերժեց քաղաքի քարամյա ռազմավարական ծրագրի հաստատումը։ Բուն քննարկումից հետո ավականու անդամների մեծ մասը գտավ, որ անհրաժեշտ է ծրագրում նախապես ներառել բնակչության լայն շրջանակների առաջարկությունները։ Այսպիսով նոր ընտիր ավականին փորձում է նորովի աշխատել։ Տեղի ունեցավ Մարտունու քաղաքի ավականու լիստը։ Կազմակերպական մի շարք հարցերի կողքին քննարկվեցին նաև տեղական հարկ ու տուրքերի, ինչպես նաև քաղաքային տնտեսության ձմեռացման հարցերը։ Որակարգում էր նաև Մարտունու սոցիալ-տնտեսական զարգացման առաջիկա 4 տարիների ռազմավարական ծրագրի հաստատման հարցը։ Քննարկվող բոլոր հարցերի վերաբերյալ ընդունվեցին համապատասխան որոշումներ, բացի ռազմավարական ծրագրի ընդունումից։ Քարամյա ծրագրի քննարկման հարցներ, որը ներդասեցինք, լուրջ քննարկումների կարիք կա, առաջարկություններ կան, ուզում ենք ընդգրկենք բոլորը, նոր կներկայացնենք հաջորդ նիստի ներերի հաստատման։ Ծրագիրը 4 տարվա համար է կազմվում եւ լուրջ մոտեցում ապահանջում։ Պետք է ավականին մեկ ունենք հանձնաժողով, իրանց մասնակցություն ունենա, իրանց առաջարկությունները, թե ավագա 4 տարիների ընթացքում մեզ քաղաքի համար ինչ կարևոր գործունեություն է, ինչ ծրագրով պետք է շարժվենք եւ հապճե պետք չէ որոշումներ կայացնել։ Ծրագիրը պետք է ներկայացվի հանրային քննարկման ու դրամշակված նոր միայն ներկայացվի ավականու հաստատմանը։ Մարտունու նոր ընտիր ավականին այս եզրակացությանը հանգավ հարցի բուրն ու երկարատև քննարկումից հետո։ Ամանորի նախորիակին հիանալի նվեր ստացան ներքին Գետաշենի վերին Դուրան թաղամասի բնակիչները։ Թաղամասը նոր է բնակեցվել ու խմելու ջրի հիմնախնդիրն էլ առկա էր։ Հայ ջրմուխ կոյուղու Մարտունու մասնաճյուղի ուժերով կառուցված ջրագծի շնորհիվ մարդիկ արդեն 24 ժամ ջուր կունենան։ Ընդամենը մի քանի օր առաջ երիտասարդ թաղամասի բնակիչները օրական 3-4 ժամ ջուր էին ունենում։ Նոր ջրագծի անցկացմամբ ջրամատակարարման խնդիրը իր վերջնական լուծումն է ստացել։ Ես շատ շնորհակալ եմ ձեր կազմակերպությանը, որ ես քանի տարի ճիշտ է ջուր կար, բայց այս տարի էլ լավն է։ Թաղամասի բնակիչները մինչև հիմա խմելու ջուր էին ստանում գյուղի հիմնական ջրատարից, որը չէր բավարարում բնակչության պահանջները։ Այդ ջրմուխ կոյուղու Մարտունու մասնաճյուղի ուժերով կառուցվել է նոր ջրագիծ ու միացվել Ծակարի ընդհանուր ջրատարի։ 2.5 կիլոմետր 98 խողովակով բոլոր ջրաչափական հանգույցներով կառուցել է հիմա բնակչությունը կունենան 24 ժամյա ջրամատակարարում Ծակարի ջրից։ Ջուրը միաժամանակ քլորացում է ու նոր մատակարարում սպառողներին։ Ինչ ես ուզում դառնալ հարցին, ցանկացած մանչուկ նախ եւ առաջ կպատասխանի՝ ուզում եմ զինվոր դառնալ։ Հետո, երբ տարիներն անցնում են, կյանքի պարտադրանքով հայացքները փոխվում են ու զինվոր դառնալը մղվում է յետին պլան։ Ինչ ես ուզում դառնալ հարցին, ցանկացած մանչուկ նախ եւ առաջ պատասխանում է՝ ուզում եմ զինվոր դառնալ։ Հետո, երբ տարիներն անցնում են, կյանքի պարտադրանքով հայացքները փոխվում են ու զինվոր դառնալը մղվում է յետին պլան։ 4-ամյա Ալեքսանդր Խաչատյանը դեռ այն տարիքում է, երբ զինվորն ավելի ամուր է նստած նրա հոգում։ Ու արդեն իր տարիքին ոչ հատուկ վարպետությամբ քանդում հավաքում է Կալաշնիկովի ավտոմատը։ Ճիշտ է, առայժմ պապիկի, ներքին Գետաշենի թիվ 2 միջնակարգ դպրոցի զինղեկ Խաչիկ Խաչատյանի օգնությամբ, քանի որ ինքը ֆիզիկապես դեռ այնքան ուժեղ չէ, որպեսզի 3.6 կիլոգրամանոց ավտոմատը պահի։ Ռազմագիտության հերթական դասն էր դպրոցում, ու աշակերտներն էր մոտենում այն ավտոմատին, ըստ կարգի քանդում հավաքում։ Փողատիպի կապարիչը հետակարգ մեխանիզմ է, ակարագի շրջանակը։ Պանեթև կապարիչ։ Հողատուպի կապարիչ։ Կացավ գրաքում ենք, պապում ենք, լսում ենք շամտուրը։ Եվ պահիստան։ Պահիստան։ Պետք է ծանոտ լինի, որպեսի որ գնա բանակ ավելի հեշտ լինի իր համար, քանդե լավակել է եւ նորմալ։ Շատ լավ դերուտեր դասանից ընկերխաչարանում է սովորացրել է քանդել հավաքել։ Իսկ դե ինչպես է փոքրիկ Ալեքսանդրը բարեկամացել Կալաշնիկովի ավտոմատի հետ, դպրոցի զինղեկը բացատրեց հետևյալ կերպ։ Մի անգամ երեխեքի հետ զինքի քանդման հավաքման ընթացքում մի անգամ ընտամին նայեց ու առանց որևէ օգնության քանդել զինվորից։ Նա որպես տղա ուզում է նույնիսկ զինքի հետ քնել։ Ալեքսանդր Խաչատյանի ներկայությունը դասարանում ավելի շատ օգնում է ուսուցման գործընթացին, երեխաներն ավելի շուտ ոգևորվում են, քան թե քաշվում։ Ալեքսանդրը տեսախցիկ առաջ մեռածերին չպատասխանեց, բայց հետո երբ հարցեց թե ինչ է ուզում ստանալ ձմեռ պապիկից, ամեստորեն պատասխանեց՝ իսկական ավտոմատ։
Այսօրվա համար նախատեսված էր այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ապրեցեք երկար և խաղաղ, բարին ձեզ հետ։